Ինչպիսին ենք մենք տեսնում աշխարհը, դա մեծապես կախված է մեզնից, մեր ընկալումներից, նաև մեր աչքերից և ինչու՞ չէ նաև ակնոցներից։ Ինչ ակնոցով ենք մենք նայում աշխարհին, մութ ենք տեսնում այն, թե վառ կամ վարդագույն, ակնոցը այո նշանակություն ունի, թե ուղիղ և թե փոխաբերական իմաստով։ Հաճելի է մտածել, որ կան արդեն հայկական ակնոցներ, դրանք փորձում են աշխարհը գրավել, գուցե դրանով հայկական հայացք կձևավորվի աշխարհում։ Ահա արդեն առաջին խմբականակը Միացյալ Նահանգներում է, որտեղ կան ակնոցի ստեղծման հրաշալի ավանդույթներ, բայց հայկական ձեռագործ ակնոցները ամերիկացիների համար սիրելի կլինեն, կարծում է Դենզ ընկերության կոմերցիոն տնօրենը։ Ինֆրաստրուկտուրա ստեղծել, մարդ վարձել, թիմը գտնել, ճիշտ թիմը գտնել, սա ամեն ինչը բնականաբար ժամանակ է տևում, բայց մենք շուտվանից ենք միտված մտնենք ամերիկայի շուկա, մենք արդեն անցած տարի ենք ուզում մտնենք ամերիկայի շուկա, բայց հասկանալի է պանդեմիա և այլն բիզնեսի տեսակետից մի քիչ տրամաբանական չէր, իսկ այս տարի շատ մեծ-մեծ քայլերով առաջ ենք գնում, և այդ քայլերը մեզ թույլ են տալի մի քիչ ավելի խիզախ լինել մեր կոմերցիոն ռազմավարությունում, այսինքն ամերիկան միանշանակ թիրախադարձել մեզ համար, և ոչ միայն մտել ենք, այլ գրավելու ենք և դրանում վստահ ենք։ Ամերիկան։ Կալիֆոռնիայով ենք միայն մտնում այս պահին, նահանգը։ Թիրախավորել եք Ամերիկան, բայց ուզում եք հայերը կրեն ձեր ակնոցները։ Ինձ անպայման չի հայերը կրեն, ու հայերը ինքնըստինքյան կկրեն, որովհետև հայկական է վերջի վերջով դիվ տրամաբանական է, բայց մի բան, որ առաջին օրվանից ես ստեղ ասել եմ և մեր տնօրինին էլ և մեր տնօրինության անընդհատ ասում եմ, ես չեմ ուզում առնեք դա ինձ, որովհետև հայկական է, ես ուզում առնեք, որովհետև լավն է։ Իսկ այդ տեսակետից հայը կառնի ամերիկացին, ճապոնացին, չինացին, թե ֆրանսիացին, տարբերություն չկա։ Շատ լավ։ Գնանք առաջի սրահը ցույց տանք։ Քանի որ ակնոցները ունեն երկու կողմ, աջ և ձախ, մենք պետք է նույնականացնենք աջը և ձախը։ Հիմա, երբ որ պատրաստում ենք ակնոցի դիմացի հատվածը, խնդրում եմ փոխանցի, մենք պետք է վստահ լինենք, որ աջ և ձախ կողմերը նույնական են, նույն ձև, վերև և ներքևը։ Իդեալական, խնդրեմ։ Ես մասնագիտությամբ ատամնաբուժ եմ, միշտ ուզել եմ ինչ-որ մի բան արտադրեմ, քանի որ ինքս ակնոց շատ եմ սիրում, մի օր միտք ծակեց, իսկ ինչի չէ Հայաստանում փորձենք արտադրել ակնոց։ Հետաքրքրվեցիք հաստոցների ապահովման մասով, գրեցինք բիզնես պլան ու բիզնես պլանը դարավ իրականություն։ Ակնոց արտադրելը ինքն իրանով շատ բարդ պրոցեդուրա բացահայտեց ինքս իմ համար, նաև որպես արտադրություն ինքը իրանով բարդություն ունի և ակնոց է շատ մեծ սպեցիֆիկաներ ունի։ Եվ այդպես ատամների ցանցակ աչքերին, օգնում եք մարդկանց լավ տեսնել։ Այո, այո, շատ կուզեմ ցանկանամ ասեմ։ Դա ատամների համար օգուտ է, լավ տեսնելը։ Միշտ։ Ատամնաբուժ լինելը շատ մեծ օգնեց այս գործի մեջ, քանի որ ատամնաբուժները շատ բծախնդիր են և աչքի սրությունը շատ ուժեղ է։ Եվ այդ աչքի սրության հանգամանքը նաև օգնեց, որ մենք կարողացանք այսքան բարձր որակի արտադրանք արտադրել։ Դուք ակնոց կրում եք։ Այո, միշտ։ Ձեր արտադրության ակնոցն եք կրում։ 3 տարի արդեն, այո։ Շատ լավ, հիմա կփորձենք ձեր ակնոցները։ Ասած, ես երբեք չեմ մտածել, չեմ պատկերացրել, որ ակնոցը կարող է ձեռքի աշխատանք լինել։ Ճիշտն ասած, ես էի միջև, որ չսկսեցի արդեն ակնոցների արտադրությամբ զբաղվել, ու մեր կոնցեպտի ամենագլխավոր հանգամանքը, որպեսզի ձեռքի աշխատանքով կարողանանք ակնոցները սարքենք իդեալական։ Դու ամենայնիվ ինչ որ բան անում է հաստոցը։ Այո, առանց հաստոցների օգնության ակնոցների արտադրությունը կլիներ շատ դժվար։ Մենք օգտվում ենք հաստոցներից այնքանով, ինչքանով, որ արտադրության որակին դա չի խանգարի։ Սա թերևս լավ չտեսնող մարդու համար մարդկության ամենամեծ հայտնագործությունն է։ Իսկ պատմությունը այդ հայտնագործության մասին առաջին տեղեկությունները տալիս է 1289 թվականից։ Թրևիզո եկեղեցու 1352 թվականին ստեղծված որմնապատկերի վրա տեսնում ենք ակնոցավոր մարդ։ Եվ սա ակնոցի ամենահին պատկերներից մեկն է համարվում։ Իսկ ահա սրանք ամենանոր ակնոցներն են հայկական արտադրության։ Նոր հեծանիվ և նոր ակնոց հորինել պետք չէ, ուղղակի պետք է շատ ճշգրիտ վերաստեղծել, իսկ տարատեսակ գույներն ու կառուցվածքներն արդեն
երևակայության ոլորտից են, եւ այստեղ արդեն ճշգրիտ լինել պետք չէ, պետք է լինել հնարամիտ։ 1900 թվականին հայտնի դիզայներ Կոկո Շանելը հայտնագործեց արևային ակնոցը, որը մեծ ճանաչում ստացավ ամբողջ աշխարում։ Ձեր արտադրած ակտոսներն եք գրում։ Եվ ժպիտը միանգամից գալիս է իմ դեմքին։ Եվ դուք գոհ եք։ Շատ։ Ինքս արևային ակնոցի մեծ սիրահար չեմ, բայց ինչու ոչ, կյանքի գույների մթեցումը, եթե դա արևային ակնոցի պատճառով է, այնքան էլ վատ չէ։ Շաքի Ավոյան, Ամերիկայի Լայն համար, Երևան։